Ավետարանների մեջ գրված այս պատմությունը, որ Հիսուսը նավակի մեջ քնած էր։ Եվ աշակերտներն էին այդ նավի մեջ ու շատ նավեր կային այդտեղ։ Եվ գրվածը մեծ քամի եղավ, մեծ քամի, եւ այդ քամու ջրերը փոթորիկի պատճառով ջրերը լցվեցին նավի մեջ եւ խեղտվում էին, ասում արդեն վտանգի մեջ էին։ Եվ փորձում են ջրերը հանեն, արդեն խեղտում են, չեն կարողանում։ Եվ հիշեցին, կարծես վերջի պահին, այ մարդիկ, մի ոպե, Հիսուսը մեր հետ է, սպասի գնանք հանենք։ Գրվածը հետևում, որ Հիսուսը նավի ետևամասում բարձը դրած իր համար քնած էր։ Ասում ես, մենակ Հիսուսը կարար այդ խառնաշփոթի մեջ հանգիստ քնած լիներ։ Հանեցին իրան, եւ Հիսուսը ինչ արեց։ Հիսուսը եկավ եւ խոսաց քամու հետ եւ ասեց, քամի կանգնի եւ դադարի։ Եվ հետո ջրերի հետ խոսաց եւ ջրերը հանդարտվեցին։ Նախ քամիները, հետո ջրերը։ Գիտեք ինչն է սրա խորհուրդը։ Փոթոր ալիքները առաջանում էին, եւ այդ ալիքների ջրերը, որ լցվում էին, գիտեք ինչի հետևանքներ, դա քամու հետևանքներ։ Քամին չեր երևում, բայց ալիքները երևում էին։ Քամին ոչ մեկ չէր կարող շոշափել, բայց ալիքները խորտակում էին նավը։ Բայց բոլորը քամու պատճառով է լինում, քամ դրա համար, որ Հիսուսը ելավ քամու հետ խոսած եւ հանդարտեցրեց քամին։ Քո կյանքում երևացող վատ բաներ կան, երևացող սխալ բաներ կան, երևացող փորձություններ կան, դժվարություններ կան, ես շատ գիտեմ ինչեր կան, բայց հետևանքները չի երևում, որտեվ հոգևոր են դրանք, որովհետեւ Աստված ուզում այդ չերևացողների հարցը լուծի քո կյանքում։ Նախ եւ առաջ Աստված խաղացնի այն չերևացող բաները, որ կա քո կյանքում, որ չի երևում, բայց դրանք հետևանքն են, եւ դու այդ հետևանքը կրելով վտանգի մեջ ես, տագնապի մեջ ես, խնդիրների մեջ ես։ Հիսուս այսօր եկել այդ չերևացողի համար, քո կյանքի քամիները հանդարտեցնի, որպեսի քո աշխարը, որը քո ծովն է, հանդարտվի։ Եվ գրված է, որ հանդարտվեցին, որովհետեւ ծովերը եւ քամիները հնազանդվեցին նրան, եւ ասեցին, այս ով է, որ նրան հնազանդվում են։ Կամ մեկը, որ միայն նրան է ենթարկվում ամեն բան, մենակ ինքը կարա հանդարտեցնի։ Եվ մենք այսօր հենց այդ մեկի մոտ ենք, մենք կանգնած ենք իրա մոտ։